Ուղջույն, սիրելի աշակերտ։ Այսօր կխոսենք ռոմանտիզմի եւ ռավու հետ նրա կապի մասին։ Ինչպես հիշում եք նախոր դասերից՝ մասնավորապես աբովյան թեմայից, հայ գրականությունը աբովյանից հետո զարգացավ նոր ուղություններով։ Դրանցից մեկը ռոմանտիզմի ներառումն էր, գիրառումն էր հայ գրականության մեջ, որոնց խոշոր ներկայացուցիչներ դարձան Ռաֆին, Պեշիկտաշյանը, Ծերենցը եւ այլոք։ Գրեցին բազմաթիվ ոպեր ռոմանտիկական գրողներին բնորոշ ոգևորությամբ։ Իհարկե, մեզանում ռոմանտիզմը բավական ուշ տարածում գտավ։ Այն սկիզբ է առել Եվրոպայում։ Եվ ողորմաբար աշխարհում բոլորը կարևոր իդեալություններից հետո մշակույթում եւս փոփոխություններ են տեղի ունենում։ Այսպես ֆրանսիական մեծ հեղափոխությունից հետո, երբ իշխանքին վեոդալական դասակարգը տապալվեց եւ բուրժու아ական նոր խավը ձևավորվեց, քաղաքական արվեստի մեջ ճյուղերում եւս փոփոխություններ տեղի ունեցան։ Ֆեոդալական դինաստիայի անկումը իրենից յན་թադրում է, որ արխայական իշխանական դինաստիաներ այլևս չեն լինելու։ Երկրը կազմակերպվելու էր հասարակ մարդկանց կողմից։ Եվ հարց է առաջանում, թե ինչ կապս կարող ունենալ օրինակ արվեստի ժողերի հետ, մասնավորապես գրականության հետ։ Միջائط, եթե հիշում եք, դասիցիզմը գովերքում էր արխանային իշխանների նրանցից այդ դառնում իրենց վեպերի ստեղծագործությունների գլխավոր հերոսները։ Եվ ահա, հանդես են գալու նոր հերոսներ, նոր իրողություններ են առաջ եկել եւ բնականաբար նոր հերոսներ են լինել oynak hasarak martik, ovk'eri kan ishkhanutsyan yerqeri yegavaratsin, unetsan voroshaki gavarparner ev nerans nayev huizer e kari k'egavartayt en te inchu, aiskaylaratsin, aiskaylaratsin. Sa e romantikakan zhanr ugutyan glkhavor arraznavatkut'una. Menk hajortev i hark'e k'hosenk romantizmi masin, sakayn aystegh hark'e nshel, te ovk'ere inayn haytni stegtsagortzovnere, voronk hamashkharayin grakakan mec metshek toghetsin. Masnorapes Գերմանիայում Հենրիխ Յայնեն, Ֆրանսիայում Վիկտոր Հյուգո, Անգլիայում Բարոնը Լերմոնտովը, Ռուսաստանում Ռաֆին, Աբովյանը Հայաստանում, իհարկե Աբովյանին պետք է առաջին տեղը դնել ռոմանտիկական ուղույնը որպես ներկայացնողի։ Նաև เปչիկտաշյանը, Պատկանյանը եւ այլոք։ Իսկ հիմա սրելի աշակերտ, գոեկրանին կտեսնես ռոմանտիզմի բնորոշ մի քանի առանձնահատկություններ, որի մասին հիմա կխոսենք։ Ռոմանտիզմը իրանից յենթադրում է իդեալի հաստատում։ Այսինքն գլխավոր հերոսը ռոմանտիկական ստեղծագործություններում դա մի անձ է, մի անհատ է, որը իդեալների գրող է, այսինքն նա նաև ղաղապարների գրող է։ Գրողը դնում է այն բոլոր ղաղապարները, որոնք որ իրեն տանջում են, մտա տանջում են եւ դնում է գլխավոր հերոսի մեջ եւ նրան տանում է տարբեր փորձություններով։ Հետո բնականաբար պետք է այդ փորձությունները հաղթահարի բախումի միջոցով։ Նա բախվում է իրականության հետ։ Բնականաբար իրականությունը այստեղ լավի ու վատի, այսինքն այսինք, լավը այսինք, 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 Ռոմանտիկ հերոսն է՝ ވާտը իրականությունն է եւ միշտ սովորաբար լավը հաղթում է։ Այսինքն ռոմանտիկական բոլոր հերոսները ի վերջո որոշակի հաղթանակ են տանում։ Կամ եթե հաղթանակը վեպում չի լինում կամ այստեղ գործում, հետագայում ապագայում են այդ հաղթանակի ույսը կապում։ Սիրելի աշակերտ, եթե մտովի մի բավ պատկերացնենք այս բոլոր մտքերը, որը քիչ առաջ մենք նշեցինք, կարող ենք կապել Ռաֆու անվան հետ։ Եթե հիշում ենք Ռաֆուսի ձեղծագործությունները, որոնք որ մենք կարդացել ենք կամ parzapas դրանց մասին լսել ենք, ունեն բացառապես այնպիսի հերոսներ, որոնք իդեալներ են, կրում են բարձր արժեքներ, բարձր գաղափարներ, դրանով առաջնորդում են որոշակի խմբերի եւ հասնում են հաջողությունների։ Կամ եթե չեն հասնում, ապա օրինակ Վարդանի օրինակով, ខենթվեպից, նրանք հետագայում են կապում այդ հաջողությունը, այսինքն Հայաստանի հաջողությունը կապում են հետագայի հետ։ Իմա հաթարա առաջ գնալով seriali աշակերտ կքննարկենք այն webpere կամ vipakները որոնք առանձնացրել են որոնք ըստ մեզ ռոմանտիկական ժանրի են եւ բացահայտում են ռաֆու ողջ ստեղծագործության ռոմանտիկականությունը եթե փորձենք հայ գրականության ինչ չենավ եվրոպական գրականության ողջ ռոմանտիկական webpere համատել իրար վստահաբար կգտնենք մի քանի ընդհանրություններ օրինակ հայ գրականության մեջ վերգ Հայաստանին եւ ռաֆու հենց մեր ծով դավիթ բեկ webը ունի շատ ընդհանրություններ Այնտեղ աղասին էր այստեղ Դավիթ Բեկը։ Իհարկե Դավիթ Բեկը որոշակի իշխանական աստիճան ուներ, այնտեղ աղասին հասարակ գյուղացի էր, սակայն կապչունը երկուսն էլ լծված են հայոցի ազատագրական պայքարին, երկուսն էլ առաջնորդում են խմբեր եւ հաստում են որոշակի հաջողությունների։ Այստեղ Դավիթ Բեկ պատմավեպն է։ Մի կատերլատիպ հերոս Դավիթ Բեկ անվամբ, ով միավորեց հայ ազատագրական պայքարը, դուրս շփորտեց ճշնամուն եւ զողվեց առուն հայերենի։ Սա ռոմանտիկական հերոսի կատալ օրինակներից է, է. այսինքն ունենք մի հերոս, որ թողնում է ամեն ինչ, թողնում է իր անձնական կյանք չի ունենում եւ այլն, այ եւ ռոմանտիկական հերոսներ են բոլոր մեր հայ ֆիդայիները, եթե իրենց գարքախոսներ գավաթարախոսությունների ճանոթեք, հստա կարող է կանանզնասնել, որ դրանք այս ռոմանտիկական ժանրին բնորոշ են։ Ինչու՞ է նաեւս ռաֆու ժամանակներին են, են ձևավորվել ֆիդայական շարժումները, այսինքն նաեւ ընթահրություններ կարող ենք այնտեղ տեսնել։ Եվ այսպես, Դավիթ Բեկը թողնում է ամեն բան, գալիս եւ այլ երկրից, այսինքն հարավան երկես գայսը եւ տնանձնում է հայ ազատագրական պայքարներից մեկը եւ մի քանի լուրջ հաջողություններ է գրանցում։ Իհարկենա զոհվում է ցավոք, սակայն կապ չունի նրա թողած պայքարը հետագայում շարունակում են նրա հետնորդները։ Հաջորդը առանձնացել են Սամվել Պատմավեբ։ Տերևս լա Ռաֆու գաղափարների գագատնակետն է այսwebp։ Մի մարտ ով կողը հայերենի փրկության համար դուրս գալու անկամի ծնողների դեմ, նա ուրեմն այնպիսի արժեքների գրող է, որոնք որ մեզ թվալ պային պետք են այսինքն մորանալ ամեն番 ոչնչացնել ամենքին, ով Հայաստանի անկախությունը կստորադասի ինչու որի շարժեկներին։ Սա է Ռաֆու գավափաների գագատնակետ եւ Սանվել է հենց դրանից գրողն։ Ռոմանտիկական լավագույն հերոս, դերևս եւի լավագույններից մեկն է Ռաֆու ոստեղծագործունից, իսկ Սանվել գերբար։ Հաջորդ երկու ստեղծագործությունները, որոնք որ առաջնդասծրել են, արդեն հասարակ մարդկանց մասին են պատմում։ Մեկը որոշակի պատմական անձքեր ունի, իսկ յուսը ուղղակի պատմություն է, թե ինչպես կարող է երիտասարդ կրտնաճանա աշխատանքով հասնել որոշակի հաջողությունների։ Այստեղ Ռաֆու Խենթը՝ Վիպակն է, Վեբն է, որը Վարդանի այժողովրդի ազատական պայքարի մասին է։ Իհարկե Վարդանը հասարակ մի մարդ ով տարբեր դեպքերի բերումով այդում է կամ այստեղ կամ այնտեղ։ Քիչ առաջ նշեցինք, սիրելի աշակերտ, որ ռոմանտիկական հերոսները, եթե իրենց դրված խնդիր այն գաղափարը, որոնք որ ունեն, տվյալ ստեղծագործությունում չան լույսում նրանք հույսը կապում են հետագայի հետ ահա արթանը լավագույն օրինակն է բերված խոսքի եւ հատկապես նրա երազում այդ ամբողջը երևում է այսինքն նա երազ է տեսնում թե ինչպես է Հայաստանը ազատագրվում եւ այլն եւ այլ, եվ այլ. Ա, նա չի կարողանում լուծել վեպում տվյալ խնդիրը եւ ոչ նա չի ուսահատվում եւ ըստ է որ հետագայում նրա սերունդները այդ խնդիրը կլուծեն ուր վերջին վերած օրինակը ոսկեաղաղակ վիպագն է այն պատում է գալուստի կամ գալոյի մասին, ով երեխա հասակից սպառվում է տարբեր եղորձերով, տրվում է մի արբտրականի մոտ, ինչպես օրինակ Գիգոր Թումանյանի մոտ, աշխատանքի, եւ իր Կրտնաճան աշխատանքի հետագայում սովորելու ձգման շնորհիվ ահստում է մեծ հաջողությունների։ Ահա, եւ մի վերջին ռոմանտիկական զերբարն է սա, որը շատ բնորոշ է նաեւ հիմա, որ երիտասարդներին, այսինքն, խրախուսի սովորել աշխատել Կրտնաճան, ահստնել որոշակի հաջողությունների, որոնք հետագայում կծառայեն մեր երկրին։ Տենսիալի դե աշակերտ։ Այսօր ծանոթացանք ռոմանտիզմ ուղությանը։ Տեսանք, թե ովքեր են ռոմանտիզմի խոշոր ներկայացուցիչները, թե Եվրոպայում, թե Մեծանո։ Ցույց տվեցինք նրանով, թե Ռապին ինչպես է ստեղծագործել, ինչպեսի գավաթարատի հերոսներ ունի, ինչպեսի իդեալների գրողներ են նրանք եղել, եւ բնականաբար դրանք դասիրակչական մեծ բնույթ ունեն, որոնք միջև այժմ հստակաբար արդիական են։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը։ Ցտեսություն։